պատմենք դեղերի մասին, քննարկման է դրվում դեղերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը, ամեցեք։ Շնորհակալություն, պարոն Զեյնալյան, ձեր քննարկմանն է ներկայացվում դեղերի մասին օրենքում 3 փոփոխություն նախատեսող նախագիծը։ Առաջին հերթին դեղերի մասին օրենքում մենք հստակեցում ենք մտցնում մեծածախ առևտրով զբաղվող դեղագործական ընկերությունների համար լիցենզավորման կարգի եւ դրանից հետո լիցենզավորման պահանջի ուժի մեջ մտնելու դրույթը 2016 թվականին դեղերի մասին օրենքով ուրեմն սահմանվեց, որ մեծածախ առևտրով զբաղվող ընկերությունները պետք է առանձնացնեն իրեն մանրածախ առևտրով զբաղվողներից եւ առանձին լիցենզավորման կարգով ստանան լիցենզիաներ, սակայն լիցենզավորման կարգի ընդունումից հետո եւ օրենքի ուժի մեջ մտնելու ժամկետների միջև որով է ընթացք սահմանված չէր, ինչը բարդություն է ստեղծում 2019 թվականի ներողություն 20 թվականի հունվարի 15-ից ուժի մեջ պետք է մտնի լիցենզավորման կարգը եւ կստացվի, որ հունվարի 15-ին եւ կարգը լիցենզավորման ուժի մեջ կմտնի եւ լիցենզավորման պահանջը ուժի մեջ կմտնի, ինչը հնարություն չի ձեռի մեզ ստանալու հայտերը ըստ կարգի եւ որոշակի սահմանված ժամկետում տրամադրելու լիցենզիաները։ Այստեղ մենք հստակեցնում ենք, որ օրենքով լիցենզավորման պահանջը ուժի մեջ կմտնի կարգի ուժի մեջ մտնելուց հետո եռամսյա ժամկետում։ Սա առաջին փոփոխությունն է, երկրորդը կապված այս լիցենզավորման կարգի հետաձգման հետ, հետաձգվում է նաև պատշաճ բաշխման գործնեության հավաստագիրը, քանի որ այն կարող է տրամադրվել միայն լիցենզավորված ընկերություններին։ Եվ առաջիկա 5 ամիսների ընթացքում, երբ որ ամբողջ լիցենզավորման գործընթացը տնտեսարողները կանցնեն, արդեն կսկսեն դիմել պատշաճ բաշխման գործնեության հավաստագրի համար եւ ըստ ընթացակարգի կստանան նաև այդ հավաստագրերը։ Սույն փոփոխությունները այս էին հիմնականում։ Տիկին Հովհաննեսյան, ես հարց ունեմ, նախատեսվում է 1 տարով եւս երկարացնել, իսկ այս 3 տարվա ընթացքում որևիցե process արել են մեծածախ ներգրողները, մեծածախ առևտուրականացնողները այդ պատշաճ բաշխման գործունեության հավաստագիր ստանալու համար պայմաններ, դեղերի պահպանման ինչ-որ նախատեսվում է։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Զայնալյան, 2016 թվականին օրենքի ընդունումից հետո ցավոք սրտի կարգերի ընդունումը բավականին երկարաձգվել է, ձգձգվել է եւ կարգերը մոտ 8 կարգեր, որոնք որ ամբողջ դեղերի մասին օրենքի կիրարկմանն էին ուղված, ընդունվել են 2019 թվականի ընթացքում, 2019 թվականի հունիս-հուլիսների ընթացքում, բայց տնտեսվարողները արդեն իսկ որոշակի քայլեր գործնակցել կան արել են իրենց պահեստների վերազինման, ուրեմն կահավորման հետ կապված, սակայն մինչև կարգերը ուժի մեջ չմտնեին, տնտեսվարողները չունեին հստակ պահանջների ցանկ, որոնք նրանք պետք է հետևեին։ Այսինքն օրենքը ընդունվել է 16 թվականին, տրվել է 3 տարի ժամկետ, բայց միայն այս տարի են սկսել կարգերը, միայն այս տարի են, այո, դրա համար էլ մենք փորձում ենք այս երկարաձգումով նաև տնտեսվարողների համար հստակ ուրեմն պահանջները, որ արդեն սահմանված են, ժամկետ ունենան, այո, որպեսզի այդ ժամկետների ընթացքում նաև համապատասխանեցնեն իրենց տարածքները այդ թվում։ Համեցիկ։ Տիկին Հովհաննեսյան, իսկ մենք վստահենք, որ այս 1 տարին տնտեսվարողներին բավականացնելու է եւ մենք ստիպված չենք լինելու 1 տարի հետո նորից երկարաձգել, ասելով, որ նրանք պատրաստ չեն, կարգերը 1 տարի է ինչ սկսել են գործել եւ տնտեսվարողները դեռևս պետք է պատրաստվեն եւ չգիտեմ, ես կարծում եմ, որ պետք է հստակություն լինի այս 1 տարին ֆիքսենք եւ նրանք իմանան, որ այլևս սա չի երկարացվելու։ Շնորհակալություն Տիկին Դավեյան, եւ լիցենզավորման կարգի հետ կապված եւ այս պատշաճ բաշխման գործնեության հավաստագրի հետ կապված մենք երկար քննարկումներ ենք ունեցել տնտեսվարողների հետ, վարչապետի մոտ եւս եղել է ուրեմն հանդիպում, որտեղ բարձացվել են հարցեր, քննարկումներ են եղել եւ վերջնական պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ մենք անում ենք որոշակի հետաձգումներ, բայց ֆիքսում ենք, որ եւ լիցենզավորման կարգը եւ պատշաճ բաշխման գործնեության կարգը
հավաստագրի կարգը պետք է արդեն ուրեմն պրակտիկորեն իրականացվի եւ տնտեսվարողները պատրաստ են եւ կարծում ենք որևէ խնդիր չի առաջանալու։ Ես ավելին ասեմ, որոշ տնտեսվարողներ անգամ շտապեցնում են, որովհետեւ իրենց օտարերկրյա կոնտրագենտների հետ ուրեմն հետ կապված նրանք ուզում են ունենալ այդ հավաստագրերը, որովհետեւ շատ եվրոպական արտադրողներ իրենց ապրանքը տրամադրում են միայն այն ընկերություններին, ովքեր որ բավարարում են պահեստի հետ կապված այդ բոլոր պահանջներին։ Գինարոսյան, եթե կան այդպիսի տնտեսվարողներ, կարող են ստանալ հավաստագիր, չէ՞։ Իսկ եթե բոլոր կարգի պայմաններին, պահանջներին համապատասխանում են, կարող են հենց վաղնել ստանալ։ Վաղը չէ, հենց որ լիցենզավորվեն, հենց որ լիցենզավորեն, դրանից հետո կարող են ստանալ։ Անպայման չի, որ սպասեն մինչև տարվա վերջ։ Ուղղակի պարտադիր պահանջը կմտնի արդեն 1 տարի հետո։ Պետք է տնտեսվարողներին հստակ մեսիջ ուղարկել, որ այս ժամկետը վերջնաժամկետ է եւ այդ փոփոխման ենթակա չէ։ Այո։ Այլ հարցեր համեցեք բանալից։ Հարցել ինչու՞ մեծածախի դեպքում, մանրածախ, փոքրածախի դեպքում չկա այս օրենքի կիրառումը։ Շնորհակալություն։ Մանրածախ դեղատնային գործնեությունը արդեն իսկ լիցենզավորվող գործնեություն է, սակայն չեմ կարող հիմա այս պահին վերհիշել, բայց մի 7-8 տարի առաջ մեծածախ գործնեության լիցենզավորման պահանջը ուրեմն հանվել էր օրենսդրությունից եւ մեծածախ նման գործնեությունը չէր լիցենզավորվում։ Միայն թմրամիջոցների մեծածախ վաճառքներ լիցենզավորվում։ Ուստի դեղատնային գործնեությունը պահպանվում է, լիցենզավորման կարգը գործող, ավելանում է միայն մեծածախ առևտրով զբաղվող ընկերությունների համար լիցենզիայի պահանջը։ Այլ հարցեր, համեցեք։ Հանրային իրազեկման հետ կապված այդ կարգավորումներ ամբողջությամբ նորմալ վիճակում է, թե ինչ որ շարունակություն պետք է լինի այդ հարցում եւս։ Ճիշտ ասած, այո, ինչպես ասեցի, մենք տնտեսվարողների հետ ակտիվ համագործակցության մեջ ենք եւ ունենում ենք հանդիպումներ։ Այս փոփոխությունից հետո եւս պլանավորում ենք հանդիպումներ եւ սույն կարգերի ուժի մեջ մտնելու հետ կապված ամբողջ բացատրական աշխատանքները կիրականացվեն։ Տիկինա Վանեսյան, տեսեք, եթե մենք փոփոխություն ենք մցնում տեղերի մասին 31-րդ հոդվածի 3-րդ կետը, 3-րդ մասը ամբողջությամբ փոխում ենք եւ այստեղ ավելացնում ենք 4 տարի ժամկետը։ Սույն օրենքը ուժի մեջ մտնելուց հետո 4 տարվա ժամկետ։ Դա ստացվում է, որ այս օրենքը, որը հիմա պետք է ընդունենք, գումարում ենք 4 տարի։ Տեղերի մեծածախ իրացման լիցենզիա ստացած անձինք պարտավորեն սույն օրենքը ուժի մեջ մտնելուց հետո 4 տարվա ընթացքում սահմանված կարգով ստանալ տեղերի պատշաճ պաշտպան գործնության հավաստագիր։ Սույն օրենքը այս փոփոխությունն է, որ մենք դիտ ունենք, ոչ թե մայր օրենքը։ Այստեղ առաջարկում ենք բանը այս գործող օրենքի մեջ 3 տարվա բառերը փոխարինել 4 տարվա ուղակի, որպեսզի 4 տարին ենթադրվի մայր օրենքի ընդունման ժամանակից հաշված, այլ ոչ այս փոփոխության հաշվարկից։ Կարծում եմ նման շտկման կարի չէ, որտեղ մենք երկար քննարկել ենք եւ ամենաճիշտ ձևակերպումը այսպիսինն է, պարոն Զեյնալյան։ Կարող ենք եւս մեկ անգամ վրայով անցնել իրավական տեխնիկայի առումով։ Մտնելուց սա այս փոփոխությունը այս հոդվածը չի նշանակի, որ սա ընդունելուց հետո 4 տարի հետո։ Այո, համեցեք։ Ներողություն, մինչև հարցին պատասխանելը հստակեցում, օրենսդրի միտքը որն է, որ այս փոփոխություններից հետո մենք իրենց տալիս ենք հնարավորություն 1 տարվա համար, եթե տալիս ենք 4 տարվա համար, այո, եթե 1 տարվա համար, նշանակում է մենք պետք է առաջնորդվենք այս մայր օրենքի կարգավորումով, այո, այս պարագայում վերանայման կարիք ունի։ Այսինքն եթե մեր միտքը նա է, որ այս փոփոխությունը ուժի մեջ մտնելուց 4 տարվա ընթացքում պիտի գործողությունը կատարեն, ուրեմն այս
երրորդ մասի լրացումը ճիշտ չէ, իրավական տեխնիկայով սխալ առաջանում։ Ձեր առաջած ասած առաջին տարբերակն է, եւ մենք փոփոխությունը օրենսդրի կներեք կառավարության նպատակը 3 տարուն եւս 1 տարի գումարելն է, այսինքն այն պետք է ուժի մեջ մտնել 3 տարի, այսինքն մեր այդ դուք ուզում եք 4 տարի։ Այո, եւ ճիշտ է, իրավական տեխնիկայով։ Ես հասկանում եմ այսպես, որ նախ երրորդ մասը ուժը գործած ճանաչում ենք, որովհետև երրորդ մասը խմբագրում ենք, որովհետև ինքը մեկ նախադասությունով էր լրացվել։ Եվ նաև մենք մեր մտքում ունենք, որպեսզի իրեն տանք հնարավորություն առաջիկա 4 տարվա ընթացքում, այն 3-ը ուներ մտքում, որ պիտի աներ, բայց 3-ը ջնջում ենք, առաջիկա 4 տարում պիտի անի այս գործողությունը։ Առաջիկա 1 տարվա ընթացքում պիտի անի։ Այո, իրավական տեխնիկայով։ Իրավական տեխնիկայի առումով ասում եմ, կարող ենք վրայով մեկ անգամ եւս անցնել եւ նայել, բայց Տիկին Ամանեսյան, տեսեք, եթե փոփոխության մեջ գրում ենք սույն օրենքը, իսկ այս մեր փոփոխությունը արդեն օրենքի ուժ է ստանում, նշանակում է սույն օրենքը ընդունելուց 4 տարի հետո։ Պարոն Զեյնալյան, այս հոդվածը անցումային դրույթներում է գտնվում։ Դեղերի մասին օրենքի անցումային դրույթներում փոփոխություն ենք անում ամբողջական հոդվածի, որի ձևակերպումն է եղել սույն օրենքը ուժի մեջ է մտնում 3 տարի հետո, հենց այդ ամբողջական հոդվածում 3-ը փոխարինում ենք 4-ով։ Բայց անցումային դրույթների հատվածը 3-ը փոխարինենք 4-ով կլիներ։ Այո, բայց մենք նոր նախադասություն ենք ավելացնում եւ գրում ենք սույն օրենքը ուժի մեջ մտնելուց 4 տարի անց։ Ոչ թե նախորդ հոդվածում 3 բառը փոխարինում ենք 4 բառով։ Այլ առանձին ձեւը նախադասություն ենք ավելացնում սույն օրենքը ուժի մեջ մտնելուց հետո 4 տարով։ Իսկ սույն օրենքը այսօր ինչ փոփոխությունն է, որ մենք պիտի մտցնենք։ Կարծում ենք ոչ մի խնդիր չկա, միասին նորից նայենք իրավական տեխնիկայի առումը, որը ճիշտ է, այդպես էլ անենք։ Որ տարընթերցման տեղիք չտա ընդհանրելը։ Այո։ Սա։ Այո, եւ երկրորդ առաջարկությունս, ավելի ճիշտ դեր հարցը, Տիկին Ավանեսյան։ Իմաստը որն է, նպատակը որն է, փոխատուցվող դեպեցյան կողմից փոխատուցվող դեղերի տեղատոմսով դուրս գրվող դեղերը գովազդելու։ Դրա իմաստը որն է, նպատակը։ Այո։ Շնորհակալություն հիշեցնելու համար, կներեք բաց թողեցի նաև այդ փոփոխությունը։ Ուրեմն, ինչպես գիտեք, դեղատոմսով դուրս գրվող դեղերի գովազդը ընդհանուր առմամբ ուրեմն արգելված է, սակայն լինում են դեպքեր, երբ որ որոշակի հիվանդությունների դեմ պայքարի կամ հանրային առողջապահական նկատառումներից ելնելով մասնագիտական քննարկումների ժամանակ հնչում են նաև ուրեմն այնպիսի դեղերի կամ պատվաստանյութերի անվանումներ, որոնք որ ուրեմն ենթակա չեն գովաստման։ Մենք հնարավորություն ենք ընձեռում, որ միայն այն դեղամիջոցները, որոնք որ հենց այս ծրագրերի տրամաբանության մեջ են տեղավորվում, ուրեմն այս օրենսդրական պահանջը նրանց համար չկիրառվի, խիստ արգելքը չկիրառվի։ Գիտանեսյան, պատվաստանյութերը դեղատոմսով դուրս չեն գրվում, այսինքն պատվաստանյութերը սրան դեղատոմսով, դրանք հենց դեղատոմսով են։ Որն է պետության կողմից փոխատուցվող դեղերի, այն էլ դեղատոմսով, երբ որ բժիշկը պիտի դեղատոմս գրի, որ հիվանդը իրավունք ստանա, հնարավորություն ունենա դեղատնից գնելու այդ դեղը գովազդելու։ Գովազդելու իմաստը որն է, օրինակ անտիբիոտիկ վերցնենք, 4 անտիբիոտիկաներ փոխատուցվող դեղերի ցանկում, օրինակ եմ ասում, ամեն մի անտիբիոտիկը բերում է մի կազմակերպություն, լիազոր մարմինը որոշում է այս 3-րդ անտիբիոտիկը գովազդել ինչ հիմքով, եւ այս դեպքում արդյոք խտրական մոտեցում չէ այդ մնացած տնտեսվարողների նկատմամբ, ովքեր ներգրում են այդ փոխատուցվող դեղերը, եւ մոնոպոլ դիրքի այսպես հետքեր չկան այստեղ, մեղմ ասած։ Շատ շնորհակալություն հարցի համար։ Տեսեք, շատ ճիշտ նկատեցիք, որ պատվաստանյութերը դեղատոմսով դուրս գրվող են, սակայն պատվաստանյութերը չեն ձեռք բերվում դեղատներից, դրանք ուրեմն տրամադրվում են, օգտագործվում են միայն պոլիկլինիկաներում բժշկի կողմից։
այսինքն մեր նպատակը այստեղ գովազդելու, խթանելու որևէ ձևով չի կարող առաջ գալ։ Ինչու՞, որովհետև մենք չենք կարող գովազդել ուրեմն պատվաստանյութը, որպիսի խթանենք դրա վաճառքը, որովհետև դրա վաճառք ի սկզբանե չի ենթադրվում։ Դա բնակչությանը տրամադրվում է անվճար ազգային ծրագրերի կամ լրացուցիչ ծրագրերի շրջանակներում։ Այստեղ զուտ ես նշեցի, որ լինում են հանրային առողջապահական, ուրեմն տեսանկյունից հարցերի կարևոր քննարկումներ եւ գիտեք մեր ուրեմն Հայաստանը բավականին լավ ցուցանիշներ ունի իմունիզացիայի ծրագրով, բայց այդ լավ ցուցանիշները պահպանելու համար կարիք է առաջանում նաեւ բնակչության մեջ իրազեկվածության մակարդակը բարձրացնելու եւ անդադար պահպանելու։ Եվ ինչպես ճիշտ նկատեցիք, այս փոփոխությունը իրենից չի ենթադրում դեղատնից վաճառվող դեղորայքի որևէ խթանում, այլ ուղղվելու է միայն պետական ազգային ծրագրերի շրջանակներում, որոնք անվճար են տրամադրվում բնակչությանը, տվյալ ուրեմն դեղամիջոցի մասին հանրային իրազեկում իրականացնելու է ուղված լինելու։ Գինա Ունեսյան, այս ամեն ինչը կարելի է սոցիալական գովազդի տրամաբանության մեջ իրականացնել, եւ կարիք չկա դեղի անուն, ֆիրմային անուն նշել, որպեսզի ժողովրդին խրախուսել ենթադրով գնալ կարմրուկի դեմ պատվաստվելու համար։ Կդա կարելի է քարոզել, որ պատվաստման կարևորությունը, կարմրուկի պատվաստման կարևորությունը եւ այլն, հետեւանքները չպատվաստվելու եւ այլն, բայց գովազդել դեղի անուն տալով, ֆիրմային անուն տալով, հղում տա կոնկրետ անուն նշելով, կարծում եմ սա ճիշտ չի, եւ միայն պատվաստանյութերի մասով չէ, մնացած, որտեղ դեղատոմսով բաց թողնվող ամբողջ դեղերի մասին է խոսքը։ Այսինքն այս դեպքում կարելի է դեղատոմսով բաց թողնվող դեղը գովազդել, այն էլ պետական նպատակային ծրագրի շրջանակներում բնակչության տրամադրվող դեղերի, որի իմաստը վերջնարդյունքը չեմ հասկանում ես, հա նպատակը։ Պարզ է, նրանք ինչպես գովազդի մասին օրենքն է ասում, տվյալ արտադրանքի անվան միայն օգտագործումը կարող է որպես գովազդ դիտարկվել։ Այսինքն այստեղ հարց չի գնում որոշակի դեղամիջոցի գովազդման, այլ հարցը գնում է իրազեկման ընդհանուր գործընթացի ընթացքում, երբ որ անգամ տվյալ դեղամիջոցի հանրային իրազեկման առումով արծարծվում է անվանումը, դա դիտարկվում է գովազդ, ինչը խանգարում է այդ, ինչպես ասում եք, սոցիալական գովազդի իրականացմանը։ Եվ մենք ճիշտ է դիտարկում ենք եւ այս կարգավորման այդ հասնել նաեւ այդ ճանապարհով, բայց երկար քննարկումներից հետո ուրեմն հանգեցինք, որ նման ձևակերպումը նախ շատ հստակ չափելի եւ փոքր շրջանակ է իրենից ներկայացնում, թե որ դեղամիջոցները դրանք միայն պետական նպատակային ծրագրերի շրջանակներում իրականացվողն են, ինչը ենթադրում է ոչ թե դրանց վաճառքների խթանում, այլ դրանց հանրային առողջապահական տեսանկյունից օգտագործման իրազեկվածության ուրեմն բարձրացում։ Կա գովազդ է, նույնը կարելի անել առանց դեղի անուն տալու, Տիկինա Վնեսյան, պատվաստումները խթանելու իրազեկվածության բարձրացման առումով, առանց դեղի անուն նշելու, ներողություն, տեսեք, մենք այդպես էլ անում ենք, այո, մենք իրականացնում ենք լուրջ աշխատանք հանրային իրազեկվածությունը բարձրացնելու, բայց ինչպես նաև վերջին դեպքերը ցույց են տալիս, որ մարդիկ ուզում են լսել ամբողջական ինֆորմացիա, ոչ թե իմունական խարգելման ծրագրի վերաբերյալ, այլ կոնկրետ պրոդուկտների վերաբերյալ, եւ շատ դժվար է խուսափել եւ անձանց այդ ինֆորմացիայի ձերծ պահել, ուղակի խոսելով ընդհանուր իմունային մեր ծրագրերի մասին։ Այո, իհարկե, շնորհակալություն։ Բնականաբար պարզ է, Տիկինա Ունեսյան, այս նախագծի պատճառը որտեղից է գալիս, լավ հասկանում եմ։ Ես այսպես եմ ուզում հասկանալ, նայեք, հատկապես զարգացած երկրներում առողջապահության լիազոր մարմինը օրենքով արգելված է, եւ սա հիմա մենք փորձում ենք մեր օրենքի մեջ փոփոխություն մտցնենք, բայց այս փոփոխությունը հնարավորություն է տալիս
ոչ թե թաքնված, այն ինչ որ մենք մինչև հիմա անում ենք, հա, տարբեր ինչ որ բաների թաքնված լոբինգ ենք անում, այստեղ տալիս է հնարավորություն բացահայտ լոբինգ անելու, որի դեպքում որևիցե զարգացած երկրում առողջապահության լիազոր մարմինը կունենա շատ լուրջ խնդիրներ։ Հիմա վերադառնալով, ամփոփելով, էլի կրկնելով նույն բանը, սա ինչու է մեզ անհրաժեշտ դեղատոմսով տրվող, չվաճառվող պետական ծրագրերի շրջանակներում ներառված դեղերի մասին խոսել, նույնիսկ բառ ասել, անուն տալ, դիցուկ, գարդասիլ, չգիտեմ ինչ որ մի ուրիշ բան, ես տեսնում եմ, ես հենց այդ բան չունեմ ասելու, բայց ես դրա կարիքը իրականում չեմ տեսնում ասել, այսինքն ես այդտեղ հակահարված, պետք չի տալ այդ անունը, պետք չի, դա չի վաճառվում, այստեղ ես տեսնում եմ կոռուպցիոն ռիսկ, այստեղ ես տեսնում եմ լոբինգ, որ ինձ տանում է լրիվ ուրիշ տեղ, որպեսի ես հասկանամ ինչու է անընդհատ տրվում այս դեղամիջոցի պատվաստանյութի անունը, որովհետև եթե պետական ծրագիր է և անվճար է, սոցիալական գովազդ, ինչպես ասեցին, գնացեք պատվաստվեք կարմրուկի դեմ, շատ կարևոր է իմունիզացիայի ծրագրերը, այս ամեն ինչ անել, վստահություն ստեղծել, որպեսի մարդը գնա, ես չգիտեմ կարմրուկ ինչ նյութով են պատվաստվում, ոչ մեկ չգիտի, բայց բոլորս գիտենք արգանդի վզիկի քաղցկեղը ինչ նյութով է պատվաստվում, այսինքն այստեղ խնդիր առաջանում է, ես տեսնում եմ կոռուպցիոն ռիսկ և կարծում եմ, որ այս մասը ամբողջությամբ պիտի հանվի, պետական ծրագիր պետության նկատմամբ պիտի լինի, վստահություն, որպեսզի ես իմանամ, եթե պետությունը որոշել է ինձ պատվաստել X նյութով, ես վստահում եմ այդ X նյութին, ես կարիք չունեմ իմանալու ինչ նյութ է դա, կամ ես կարող եմ հարցում անել իմանալ ինչ նյութ է, բայց նախարարը կամ նախարարության աշխատակիցը կարիք չունի այդ բարի նյութի անունը արտաբերելու եթերում հանրային իրազեկման համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Բադալյան, ճիշտ ասած, որևէ կոռուպցիոն ռիսկ կամ հովանավորչություն այստեղ ուղղակի հնարավոր չի, ինչու համար։ Տեսեք, ես նորից նշեցի, որ դրանք այն դեղամիջոցներն են, որոնք որ օգտագործվում են պետական նպատակային ծրագրերի շրջանակներում։ Դրանց որպես առևտրային անուն գովազդելու, վաճառք խթանելու խնդիր ի սկզբանե դրված չի։ Այսինքն կոռուպցիոն ռիսկը ինչից պետք է առաջանա։ Ուղղակի վաճառքի խնդիր դրված չի։ Դրանք արդեն ծրագրի շրջանակներում գնումների մասին օրենքի ողջ կարգավորումների տրամաբանության շրջանակներում ձեռք բերված, եւ իհարկե ես ինձ թույլ չեմ տա անվանում ասել, որպեսզի չխախտեմ ներկայիս կարգավորումը, ուրեմն ողջ մեր դեղորայքային ուրեմն սպեկտրը մենք ձեռք ենք բերում համաձայն գնումների մասին օրենքի, դրանք ձեռք բերելուց հետո մաս են կազմում մեր ընդհանուր իմունիզացիայի ազգային ծրագրի, եւ մենք որպես առողջապահության մարմին, հետեւելով առողջապահական համաշխարհային կազմակերպության նախանշած ուղենիշներին եւ նրանց կողմից տրված ուրեմն ուղեցույցերին, խթանում ենք ընդհանուր ազգաբնակչության իմունիզացիան, ոչ միայն մարդու պապիլավիրուսի, այլ ինչպես նաեւ նշեցիք կարմրուղկի, դիֆտերիայի եւ այլն եւ այլն, բայց ես ասում եմ նորից, որ երբեմն մարդիկ, դուք խոսում եք վստահության մասին, հասարակության վստահությունը ինչի վրա է կառուցվում, կառուցվում է ինֆորմացվածության վրա, մենք չենք կարող մեզ տրված հարցերին տալ ընդհանրական ոչինչ չասող ընդհանուր ծրագրային պատասխաններ, այլ մարդիկ ունեն կոնկրետ հարցեր եւ մենք պատրաստ ենք այդ հարցերին ուրեմն պատասխանելու, մասնակցելու քննարկումներու, վերհանելու ամարտկանց մոտ այն թյուր պատկերացումները կամ այն բաց հարցերը, որոնք նրանք մեզ ուզում են տալ, եւ մեր քաղաքականությունը միայն դրան է ուղված՝ բարձրացնելու մարդկանց իրազեկվածությունը, նպաստելու վստահության մթնոլորտի ձևավորմանը եւ հնարավորություն ստեղծելու, որ Հայաստանի Հանրապետության ազգաբնակչությունը զերծ լինի վարակիչ հիվանդությունների տարածվածությունից։ Ես ուզում եմ նշել, որ նախ 2018-19 թվականների ընթացքում Հայաստանը այս տարածաշրջանում բացառիկ երկիր էր կազմում, որ տեղական կարմրուկ
գրքի հայտնաբերման դեպքեր չեն գրանցվել, իշ նորհիվ 90-ական թվականներից մեր երկրում իմունիզացիայի բարձր մակարդակների, որը մենք ամեն գնով շարունակելու ենք։ Ես փոքրիկ արձագանք, հա, բայց արձագանք ու վերջի, ես ձեզ շատ եմ սիրում, դրա համար չեմ ուզում ձեզ հետ վիճել, բայց պիտի ասեմ, նայեք, լրիվ նույն բանն է գալիս, որոշ պատվաստանյութերի, որոնք, օրինակ, իմ երեխաները ստացել են պատվաստանյութը, անունը չգիտեմ, բայց այնքան խոսեցինք, արդեն մոռացա շատ կարևոր հարց եզում տալ։ Հա, ինչպես ենք վարվելու այն դեպքերի հետ, եթե տեսեք դուք այսօր խուսափում եք անուն տալուց որևիցե պատվաստանյութի կամ դեղամիջոցի, որտեղ օրենքով դա արգելված է, բայց մինչև այսօր առողջապահության լիազոր մարմինը շատ պարզ տվել է տարբեր անուններ։ Մենք այսօրվանից ենք օրենքով ծառայագրում, որպեսի արդարացնենք նախորդ գործողությունները, թե որպեսի հետո ավելի հանգիստ դա կարողանանք անել։ Այստեղ ուզում եմ ասել, կոռուպցիոն ռիսկ կա, ես չեմ պնդում, որ կա կոռուպցիա, բայց սա մի տեսակ անհրաժեշտություն չի, դրա համար հիմա էլ ինձ մոտ կասկած է առաջանում, սա ընդունում ենք, որպեսի արդարացնենք նախորդ դեպքերում պարզ տրված անունները։ Շատ կարճ անդրադարձներով, մեկ րոպե, 30 վարկ, այո, նախ նշեմ, որ օրենքը հետադարձ ուշ չունի, այն գործելու է ընդունման պահից հետո, ուստի մենք որպես լիազոր մարմին ուզում ենք գործել օրենքի շրջանակներում և մեր քաղաքականություն իրականացնելու հնարավորություն ունենանք, այսքանը ես էլ ձեզ եմ շատ սիրում, շնորհակալություն։ Այսեն սիրո մտնորդում էլ աշխատում ենք։ Սիրո և հանդուրժ ժողականության հաստատ։ Տիկին Ավանեսյան, ուրեմն հստակ գրված է դեղատոմսով իրացվող դեղերի մասին հանրային իրազեկում, բայց երկխոսությունը ընդհանրապես ընթացավ իմունիզացիայի շուրջ բոլորը։ Այստեղ ինձ համար հարց է առաջանում, ոչ մի օրենքի փոփոխություն ինքնանպատակ չի լինում։ Դուք օրենքի փոփոխությունը նախագծելիս մտածել եք, թե կոնկրետ ինչպիսի դեղերի մասին պետք է լինի խոսքը, բայց անընդհատ խոսակցությունը գնում է պատվաստանյութերի վերաբերյալ։ Ինչու է այդ հարցը ինձ համար շատ անհանգստացնող է, որովհետև պատվաստանյութերի և պատվաստումների վերաբերյալ բոլորս ծնված օրվանից գիտենք, որ կան որոշակի հիվանդություններ, որոնց դեմ պետք է պատվաստվել, և մեզ ընդհանրապես պետք է իմանալ այդ հիվանդությունների վատ ընթացքի մասին, և բոլորը գիտեն, որ կարմրուկ, դիֆտերիա և այլ հիվանդությունների դեմ պետք է պատվաստվել, ինչպես նշեց Տիկին Բադալյանը, մեզ արդեն պետք չէ իմանալ, թե ինչ անուն նյութերով են դրանք պատվաստում, դեղատոմսերով մենք ստանում ենք, քաղաքացիները ստանում են տարբեր դեղեր, և քաղաքացիները իրազեկված են, թե իրենք ինչ դեղեր են ստանում, երբեմն դեղերից դժգոհ են լինում, ասում են, որ այդ դեղի փոխարեն, եթե ունենային այս դեղը, իրենք ավելի լավ կզգային իրենց, արդյոք, այսինքն մենք քաղաքացիներին իրազեկելու խնդիր ընդհանրապես չունենք, մարդիկ գիտեն հստակ, մանավանդ հիմա ինֆորմացիայի բոլոր տեսակի միջոցներից մարդիկ օգտվում են, կարդում են դեղատոմսերում գրած բոլոր ցուցումները և վնասակար հատկությունները և օգտակար հատկությունները դեղերի, և դեղերը գովազդվում են հենց այդպես, այսպես ասած, մեր պետական քաղաքականությամբ չեն գովազդվում, սակայն դեղերի մասին իրազեկվածության խնդիր ես համոզված եմ, ոչ ոք չունի, մեզնից յուրաքանչյուրը չունի, բոլորս գիտենք ինչ ենք խմում, բոլորս գիտենք ինչ դեղ ենք գնում, դե համենայն դեպս մենք, իսկ որ բժիշկը դեղ է նշանակում, մենք հաստատ կարդում ենք այդ դեղի մասին, պատտադիր կարդում ենք, հիմա այս լրիվ ես ավելորդ եմ համարում, որ դեղերը, որոնք պետական դեղատոմսով տրվում են քաղաքացուն, դրանք գովազդվեն, և կարող եմ, չեմ ուզում կրկնել Տիկին Բադալյանի խոսքերը, բայց լրիվ նրա հետ համաձայն եմ, այն բոլոր ռիսկերի մասին, որ խոսեց Տիկին Բադալյանը, ես բոլոր ռիսկերի հետ համաձայն եմ, և կարծում եմ, որ այս օրենքի հետ մենք այս փոփոխության հետ խնդիր ունենք։ Շնորհակալություն, համեցեք։ Կարելի արձագանքել, շնորհակալություն Տիկին Ավանեսյան։ Տեսեք, երբ որ ասում ենք, որ այո, մենք գիտենք, որ կա կարմրուկի դեմ պատվաստանյութ, և մենք էլ փոքր ժամանակ պատվաստվել ենք, և այդքանը բավարար է, կարծում եմ բավարար չի, որովհետև պատվաստանյութերը և ընդհանրապես մեր ազգային, ուրեմն մեր նպատակային ծրագրով դեղերը և պատվաստանյութերը որոշակի փոփոխությունների են ենթարկում, օրինակ նշեմ, որ 2020 թվականից մենք ուրեմն պլանավորում ենք հնգավալենտ ուրեմն պատվաստանյութի փոխարեն ներմուծել, այո, փոփոխել և վեցավալենտ, հիմա ինչ եք կարծում,
հանրությունը իրավունք չունի իրազեկված լինել, որն է հնգավալենտը, որն է վեցալվալենտը, դա ինչ պատվաստանյութ է։ Եվ երբ որ մենք հանրային իրազեկվածության բավարար ինֆորմացիոն հոսքեր չենք ապահովում, դա լրացնում են ոչ ճիշտ աղբյուրներից, ոչ գիտական հիմնավորումներով, չասեմ ինչ նպատակներ հետապնդող միջազգային այդպիսի շարժումներ, որոնք ազգային անվտանգությունը խաթարելու, ուրեմն նպատակ ունենալով, մարդկանց շեղող ինֆորմացիա են տրաբարում։ Ինչու խոսեցինք, հա, ինչու երբ որ ժամանակը կա, մենք իհարկե կներկայացնենք, որն է վեցավալենտը, ինչով է տարբերվում հինգավալենտից, ինչպիսի ուրեմն դրական հատկություններ ունի եւ ինչով է պայմանավորված եղել մեր նման փոփոխության ուրեմն կատարումը։ Այսքանը, կարծում ենք, որ լիազոր մարմինը որևէ ուրեմն շահագրգռվածություն բացի նրանից, որ նպատակային պետական ծրագրի շրջանակներում քաղաքացիները ավելի իրազեկված լինեն, ավելի վստահ լինեն մեր կողմից վարվող ուրեմն քաղաքականության վերաբերյալ, միայն սա է եղել նպատակը։ Շնորհակալություն։